Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Սմարթը կնգանա Սմարթ, կնիկ, էդ հարսանեկան մատանին խիս սխալ մատի դրել, կնիկը ֆռոմ թարս նայմ վրեն Սմարթ, որովհետև սխալ մարդու հետ եմ ամուսնացել. Երկու ընկեր իրար հետ խոսում են, ես մի ընկերն ասում արա, բա չի մացար ինչ էլ ավ, ասում է ինչ էլ ավ, արա ասում է երկու օր առաջ մտել էի, որ լողանայի, բաղնիքն էի, կնիկս ես իմ ինչ հարցրեց, ասում է չլսեցի է լսկի, ասում է ինքն իրա խոսած, բորբոքվեց, կրվեց, վերցեց, դրեց, ասում է միջով լողացը հելա ջոգեցի, որ բաժանվել ենք արդեն. Ես կնիկը մարդուն ասում է, լսի, ինչ կեղտոտ բան ունես, բացի խասյաթիցը տու տանում եմ լվամ. Ասում է գտել եմ iPhone, կորցնողին խնդրում եմ, այ աղբեր հերիկա զանգես թազը հեռախոսիս. Ես ահաբարանցի նորոյին ասում են, դու գիտես Facebook-ն ինչը, ասում է հա, ասում են ինչը, ասում է կապուտ գույնի արտնակլասնիկ. Ես ահաբարանցի նորոյի տղերքը որոշում են նորոյին ծնունդին ավտո առնեն, ավտո են առնում, ես ամրագոտու վրա էլ ոսկեզոս տարերով գրում են, որդիներից սիրելի հայրիկին. Ես Քյավառցի Վալոդի հարցը գալի ասում է, պապ, փլավկա կուտես, թե լցեմ խավերի դեմը, ես Վալոդը ֆռում ասում է, տալիս խավերի դեմը, թե չկերան նոր բեր ես կուտեմ. Մեկը մի հատ աղջիկը հարցնում ասում է, անունդ ի՞նչ է, ասում է Մագը, ասում է կասետ, ով թե դիսկով. Արա դե բարանը մնում է բարան էլի. Ես Այվազովսկին ու Ավետիք Իսահակյանը իրանց բեղերով մեկը մեկին լրացնում է. Ասում է հոգտեմ բերյանց ու չարողը ժպտեմ են. Շինարարական արվեստի գլուխ գործոց. Նաչնիկը բուձելնիկին ասում է, ոնց ես այդքան վիրավորանք քո հասցեին լսում, մը ինչ ասեցիր չլսեցիր. Ես Սաբարանցի նորոն ասում է, արա ես սաղ շտապոտնության ավտոների վրա պլյուս ա նկարած, բայց որ մարդ ա վատնում, դրա պլյուսը որն ա. Ես Սաբարանցի նորոն մարշուտքով տուն է թալուց ալլում, մեկ է մտքով անցնում ասում է, արա բա 5000 դրամ փող չունենայ, իշնելուց սաղի տեղը ստանայ ընձնից դավոլնի իշնեի, մեկ է մի քիչ էթում է մտածում ասենց ա, դու պոյ 5000 դրամ փող ունենայ, ենա տաքսիով կեթայ էլ խեի մարշուտնի նստում. Մեկը գրել ա, ինչ լավ գրկեր խորորդ կտակ որ կարդամ, տակը կոմենտ են գրել, հայերենի ուղագրական բառարան. Ասում ա, գիտնականները արգելել են ճիճվի դեղը, գիտես խի, խի ապե, արա որովհետև էդ հարիֆները ուրիշ ապրելու տեղ չունեն. Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն.